Շնորհակալություն։ Ճիշտ ասած, ինձ հետաքրքիր պարոն Բաբինյան եւ պարոն քաղաքապետ, այդ հիմնարկը լուծարեցինք, հետո այդ շենքի ճակատագիրը ինչա լինելու։ Նա լուծարուց հետո բնականաբար շենքը գտնվում է բավականին լավ վիճակում, տարբեր ինստումը կլինեն որևէ բիզնես առաջարկներ կամ բան բոլոր առաջարկներ լինելու դեպքում քննարկենք եւ նպատակահարմոց ելնելով որևիցե գործունեություն բնականաբար կծավալվի այդ շենքում։ Արձագանքին պաստորեն ստացվում է, էլի մենք հերթական հիմնարկն ենք լուծարում, հերթական, այսինքն այդ քաղաքականություն ենք տանում հիմնարկը լուծարելու, բուժ հաստատությունները կառավարման հանձնելու մասնավոր սեկտորին, լավ, sense քալելով միջև ուր պետք է գնանք։ Տեսեք, քաղաքապետարանը դիմել է, չէ՞, որ պետ պատվեր տրամադրի նախարարությունը, բայց նախարարությունը չի տրամադրել։ Այսինքն փաստացի այս լուծարումը ստացվել է նախարարության քմաճուկների արդյունք։ Բայց այն դեպքում, երբ որ քաղաքային ենթակայության տակ գտնվող նոր մարաշը կատարում է 170 միլիոն դրամի պետ պատվեր, նախարարությունը, այսպես ասեմ, այդ կցոցիով այդ 170 միլիոնը միջև այսօր չի փոխանցել։ Եվ ես հիմա դիմում եմ իմ գործընկերներին, մնացած բոլոր երկու խմբակցություններից, իմ քալի եւ լուիս դաշինքից, որպեսզի մենք ավականիով այս հարցին լուրջ մոտեցում ցուցաբերենք եւ այն 170 միլիոն դրամը, որը կատարել է նոր մարաշ բուժ հաստատությունը, այդ գումարը նախարարությունից վերադարձնենք մեր բյուջե։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Վերադարձնի պետ բյուջե։ Հա, համայնքային բյուջե։ Հա, որ ասիք պետ բյուջե, պետ հենա պետ բյուջեում է, էլի, հա։ Հա, մեր բյուջե, մեր բյուջե համաձայնեմ։ Հա։ Էլ մեկը դեմ էի։